դառնալ, գրել, կարդալ, կիմանալ։ Դու ես սիրո դարբերարար, քեզ ծանոթ է կարդալ բեն։ Ու բոլորը շատ ամեն կգրենք Վարուժանին։ Անարևն է հայրենիքիս։ Մեր մայրս է ժխտերիս։ Իմ գիտն է շատ սիրելի։ Իմ ուսուցչուհիս է Լուսինես։ Իմ դպրոցն է մեր սիրելի։ Իմ փչակն է մեր փոքրիկ։
ծափեր էին բալիկները, մի լավ ծափար են բոլորը։ Տեսնում եք նրանք ինչպես մեծացան։ Դերևս խոսել չեն կարողանում, քրոշ են, բայց հրաշք են։ Նրանք այստեղ հավաքվեց մի հրաշալի թիմ դպրոցում, ասեմ ձեզ, ես շատ խստապահանջ եմ, երբեք չեմ ասում այսպես գովեստի խոսքեր, շատ ազատեմ, բայց հավաքվեց մի լավ թիմ, որ կարողացավ կրթությանը զուգակցել դաստիարակությունը և գեղագիտական դաստիարակությունը։ Հանդիպես մեր Անահիտի, խնդրում եմ ծափահարել, որ տեղում կանգնել չի կարողանում, որ շատ անսահման նրված է, դպրոցում ընդունված չէ, մանկապարտեզներում ընդունված է, որ ուսուցչուհին հետ երկիր բարի և այլը, բայց դպրոցում դա ընդունված չէ, մեզանում նորություն բերեց Անահիտը, երկու Անահիտները, ուսմասվար Անահիտը, Հակոբյան և մեր Անահիտը։ Եվ մեր հրաշալի բալիկները այսօր շատ լավ քննություն հանձնեցին։ Երբ որ դաս եմ լսում նրանց մոտ, ես հաճախ եմ գնում, երբ հոգնած եմ լինում, շատ հաճախ գնում եմ նախակրթարան։ Նրանք արդեն տարերը գիտեն, նրանք արդեն գրել գիտեն, մասնիկներ գիտեն, և այն հանգամանքը, որ 6 տարեկան և 6 էլ չէ, 5, 5 ու կես, սեպտեմբերի երեխաները 5 ու կես են լինում շատերը, երբ որ դպրոց են գալիս, մինչև դեկտեմբերի 31-ը մենք իրավունք ունենք ընդունելու, և պատկերացնում ենք շատ մեծ դժվարություն է նրանց համար միանգամից այդ մեծ բեռան տակ ընկնելը։ Եվ երբ ես ուսումնասիրեցի 6 տարեկանների այդ գործունեությունը, և մեր ընտանիքում էլ կար այդպիսի մեկը, ես ստացի, որ դա ահավոր տառապանք է ծնողի համար, հատկապես ծնողի համար։ Եվ ինքը ղացավ այս նախակրթարաններին, եթե նախորդ տարիներին մենք նախակրթարանում այբենարան, տարուսություն, մասնիկներ չեն ուսուցանում, ապա այս տարի ավելացավ նաև դա և երեխաները շատ սիրով հաղթահարեցին։ Եթե դուք կան դասեր լսելու, կարծեմ պատդասերել են կարել, չէ, բացի պատդասերից ցանկացած պահի կարող եք ներս մտնել, այնպես որ կրթությունը բուվանդակային և դաստիարակությունը և գեղագիտական կրթությունը զուգակցվում է։ Ապրեն իմ բալիկները, շատ լավ այսօր ներկայացրեցին, շատ գեղեցիկ ներկայացրեցին։ Ես շնորհավորում եմ բոլորիս, այդ տեսեք անընդհատ կողքս նստած ասում է, կետ է Բոյան, նուր է, Անահիտ, անընդհատ ասում են երեխաները, բա ինչու հանդես չեն կարում, ինչու հանդես չեն կարում, այդքան հանդես անելներ չեն կարող իհարկե, բոլոր դասարանները, նրանց համար հեքիաթ է, երազանք է, բեմում լինելը, հատկապես այդ մանկապարտեզից են գալիս, հատկապես երբ նախակրթարանից են գնում, առաջին դասարանում ուզում են, երկրորդում ուզում են, երրորդում ուզում են, մինչև որ ձևավորվում են, մինչև որ փոքր չափահաս են դառնում, այնպես որ այս հանդեսներն են կրթում երեխաներին, դաստիարակում, գեղագիտական մեծ ճաշակ են ձեռք բերում, ճիշտ է, դժվար է այսօր, այս օրերին, բայց հայ մարդը սովոր է, որ պիտի ապրի իր զավակի համար, իր թորնիկի համար, իր երեխայի համար, և մենք ոչինչ չենք խնայում։ Շնորհակալություն ձեզ, որ այսպես համախումբ եք դպրոցի շուրջ, այդպես ես նկատում էի, ձեր մեծ հսկա դպրոց է, բազում աշխատանքներ, բայց անընդհատ նկատում էի, թե ինչպես եք ծվարված, ինչպես եք սատարում ձեր ուսուցչին։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր բալիկների, շնորհակալություն ընկեր Անահիտի, ովքեր դպրոց կգնան, նրանց հաջողություն, նրանց բարի ճանապարհ էլի մեզ մոտ են գալու, ես կարծում եմ հիմնականում, ովքեր որ մնալու են նախակրթարանում, նրանք շատ ավելի հիմնավոր կսովորեն, որովհետև կան երեխաներ, որոնք տեսեք դեռևս խոսքը չեն կարողանում, երրորդ դասարան է փոխադրվել, էլի այդպես է դեռ, չնայած ունենք լոգոպեդ, աշխատում են հետները, մինչև որ կձևավորվեն երեխաները, հաջողություն, երջանիկ եղեք, խաղաղ թող լինի մեր երկիրը, որպեսզի ես պատկերացնում եմ, ես գիտեմ հրաշալի այս ձեր աչքերի փայլսկում եմ, որպեսզի մեր միակ եզակի երազանքը մեր զավակներին, մեր թողնիկներին, մեր երեխաներին նախ և առաջ լավ կրթության տալ։ Ուրեմն ասում եմ աշխարհում եզակի այն ազգերից է, որ ուզում է անպայմանորեն իր զավակին լավ կրթություն ապահովել։ Անցան այն ժամանակները, երբ որ փողը տալիս էին, որ չկրթվեին,
նաև մեր ունեինք, չէ, մեջներս փողը տան, դասի չգնան, փողը տան, ինստիտուտ չգնան, բայց այսօր աշխարհը դրում է այն ճանապարհով, երեխան պիտի լավ կրթություն ստանա, երեխան պիտի լավ դպրոց գնա, և այսօր ոչ թե դպրոցի տնօրենը պիտի պարտավորեցնի ուսուցչին, արդեն ուսուցիչն է պարտավորվում, որպեսզի իր մոտ, իր դասարան երեխան էլ բերեն և ծնողն էլ պահանջատեր է դառնում, լավ կրթություն է պահանջում։ Ապրեք, բրավո, շնորհավորում եմ բոլորին։ Դարձապարեք, որ դուրս կան երեխաները, բացը։